Ժողովրդյան բարև ձեր դրիշ հովոնայ եւ այսօր մենք ալենք Strongman Roblox-ը, բայց ի՞նչ կայատքան։ Ես չէի պատկերացնում, ասես բարակ մարդ կանալով բավական սարքել դաժ Roblox-ը մարա։ Անպայման լայքեր դրեք, բաժանորդագրվեք, իսկ մենք գնացինք Ժողովրդյան։ Այս խաղը ներկայացնում է Իրանով կարոչ է սպորտզալ, կարելի ասել սպորտզալ, եւ մենք ուժեղանալու ենք, գնալու ենք եւ դառնալու ենք շատ մեծ, են գադզիլաների նման, կունֆու պանդաների նման, չգիտեմ, բանը կինգ կոնգների նման, եւ շատ մեծանալու ենք։ Հիմա մենք, քանի որ առաջի վիդեոն այսի, առաջի մասը մենք շատ խդրենք, շատ դրիշենք, ժողովուրդ ջան։ Так что անպայման լայքեր դրեք, եթե ուզում եք, որ հովոն ուժեղանա։ Գնաց, հիմա մենք ինչ պետքա ես ասեմ, իմիջելով, այո, հեսա նայենք ինչ պետքա ասեմ, որ շտանգեն հանենք եւ շարնակենք։ Ժողովրդյան, նոր ջոգեցի, հիմա մենք պյորուշկե, քանի որ շատ խտրենք, պյորուշկե կենք բանանում, որ էներգիա ավակենք։ Հիմա սենց պետքա ստարտ տանք, տա գնաց 1 2 3, ա շատ ծանր աչքիս չեմ կարա, շատ ծանր կանք, պոկենք ոսկի, մի հատ պոկենք, հա շատ ծանր, մենք դաժե չենք կա, էսի պոկենք, երկու հատ արեք, այնքան խտրենք ժողովրդյան, այնքան խտրենք, որ մենակ միան պյորուշկա կանք տանենք նատուրիարը։ Հիսա գնացինք, ֆինիշ արեցինք, մեզ տվեց 2 հատ էներգիա, հիմա այդ էս էներգիայով նոր կանք շտանգա հանենք։ Так, արեք այտանք մի հատ շտանգա հանենք, ահա գնաց, մի քիչ արեք շատ, քանի որ շատ թուլանգի, մի քիչ ուժեղանամ, նոր շարանակեմ, որտեվ սենց չի լինի ժողովրդյան, շատ թուլանգենք։ Ժողովրդյան, տեսնում եք, առաջ մի հատ ազվենք տանում, հիմա արդեն 6 հատ պյորուշկա կանք տանենք արեք մեջ, ահա դզեց։ Всё, գնաց, արեք մի հատ կանք ուտկա տանենք, հլը մի հատ նայենք, ուտկա, մի հատ հլը ուտկան կանք քաշենք, օրը դաժ ուտկա կանք քաշենք, ժողովրդ, հետո զուգարանն է, մյուս ուրվինը, ստելի կուրվիներ կա, հետո ավելի ծանր բաներ կտանենք, ուրիշ սենյակներում, ասեք տարբեր սենյակներ կելնի, տակ, արեք փորձենք 2 հատ խոսքի, հլը դավայցը, 1, 2, 3 հատ կանք քաշենք, օրը դաժ 3 հատ կանք քաշենք, ես ինչ զիվ ենք ուժեղցել, 4 հատ, 5 հատ, դավայցը, ստավկե կը բանենք, հանում ենք, չէ, 4 հատը ժողովրդ արդեն շատ է, 3 հատը հերիկա, չէ, 3-ն էլ 2 հատ, 2 հատ, լավ, 3 հատը հազվենք տանում, արեք արագ տանենք, ահա, ինձ համ, օլիկը էներգիա տվեց, 116 էներգիա, հիմա եկ ինչ արագ ենք վազում, հիմա արդեն օնոյը գլես ինչ կաճոկ, օնո, մենք էլ շուտով սենց կլենք ժողովրդ, արդեն ավելի մեծ է, տեսակ, արդեն ավելի մեծ տանգայինք տանում, եսի մի քիչ-քիչ մեծանում է մեր տանգեկը, դա այդ ուժեղանում ենք, գնաց, աղբեր ջան, կաչոկ ենք դառում, ահա, գնացինք, նայենք էլ ինչ կարանք անենք և ուժեղնանք, նոր շարնակենք։ Այլը ժողովրդյան, նայեք ինչքան սենյակներ կա, մենք պետք է այտանք սենց ուղիղ, ես դաժե մի հատ չիտրսի բան գիտեմ, չիտրսկի, լարիք մոտիք սենք մեզի, կարեք նայենք կանք զուկանը տանենք, օրը չէ, զուկանը շատ ուժեղ է, Քցինք վարա զուկանը, քիչ լավ արեք դա 2 հատ զուկան փեչում ես։ Մեզ պետք է 50 ժողովրդ ջան, սիլա, որ կանանք ստեմ մտնենք, բայց ես մի հատ բագ գիտեմ, որի օգնությամբ մենք կանք հենց հիմա մտնենք մյուս սենյակ, դավայցը գնաց։ Եպ պետք անենք ու քաշենք մի քիչ ենքում, այո, վսյո։ Հիմա էլ չենք քաշենք, մենք կանուշ չունենք ժողովրդ ջան, բայց մի հատ չիտրստվի օգնությամբ կանք սենց մտնենք, բայց մեզ պեչի ստեմ մտնեն ժողովրդ ջան հիմա։ Մենք էլ բան չենք կանանենք, բայց ես իշտը արդեն կանանք մտենք, նայք ինչ արեք, էլ արդեն շուտը մարեք ուժեղնանք 50 բան հավակենք, որ կանանք ստեղ մտենք, հիմա մենք առագի մեջ առագի տանք մի քանի մատ ուտկա տանենք, էներգիա հավակենք, գնաց, 3 հատ կանք ուտկա տանենք, գնաց, հովոն արդեն ուժեղանում է, օպա, պլուս 32 համը մեկը տվին, առայք մի անգամից մի քանի մատ անենք, տենց ավելի լավ կլին, 6 հատ, ումսի չուժեղենք, չէ, 6 հատը չոտ է պերեբորա, 4 հատը նորմալ է, 4 հատը արագության տակով, հոպ, վսյո, գնաց, հիմա էս տեմպեով արդեն կանք, ա, ստեղ ինչ է, ժողովրդ ջան, էսի մոռացել եմ ինչ է, նայենք էլ ինչ է, չէ մի շնորհ, չեմ եք հաղցես, խաղաչ շնորհասեմ, տակ, 25 հատը մի հատ ֆրստենք կանք, ո, յորշիկ տվեց, ինչ է էսի, մեզ յորշիկ տվեցին, էսի լավա տեվա, տորախանամ թե չէ, մա զուկան, էսի չէ բնաբոր արա զուկանի, ուտկա տվեց, տակ, էլի զուկանի թուք, թեսի արդեն 5% էսի միջա տալից, հա, չէ միջա, լավ, օրինակ, լավ, էսի վեկալինք, չէ միջա, ժողովրդ ջան, բայց վեկալինք, չէ միջա, պիտոմից է, ինչ է էսի, ա, վատ, ա, էսի պիտոմեց արա, խաձյաչի զուկարանա վերմը, խաձյաչի տուալետնի բանկա, խաձյաչ, էսի չգնդալու է, տակ, հետո ինչ է, ա, էսի մենք կան ռոբուկս չունենք, ժողովրդ ջան, հետո ուզնակ մյուս սերիայում արդեն կան ռոբուկս բանանեմ, դանատանեմ ստեղ, լավ, օքի, հիմա մենք էսոն կոնեմ ինձ կոգնելու են, թե չէ, հետաքրքիր է, հլարեք փորձենք, նայենք տարբերություն կա, թե չէ, կոնայք ինչ ուժեղա, նայեք ինչքան վերցեց ուտկա, արա, նայեք ինչ ուժեղա, մանաթուրի, նայեք հլը, մի 20, արա, զուկարա, նա ուտկա, ինչսս վերցեց, արա, դկանը ուժեղա, հլը նայեք հլը, արա, հորը սարև,
մենք էլ շուտով տենց ուժեղ կլենք, մի մտածեք, մենք էլ շուտով տենց ուժեղ կլենք, так что эса արեք սпасեք, эса ով ցույց կտա սայն։ Սայն ցույց կտա ով ասեր ամնա ուժեղը։ Эса էս էներգիաները արա հավաքենք, всё, մի принципе երիկա լոր սկզնական։ Արեք էս էներգիաով շտանգեն հանենք, մի քիչ ուժեղանան հովան։ Որ ցույց տան, կարա որ մենք կարա մենք է կան 20-ը զուկա ընտանենք միաժամանակ։ Так, գնաց, փոքր, մեր փոքր բանով։ Գնաց, приседаем, приседаем, приседаем. Да, чап, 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 чап. Чап, чап. Давайте. Այս զուկան բաները օգնում են ինձ, ոնց յոգա։ Չէ միջանանում, բայց օգնում են։ Всё, էներգիան բրծավ, դա շատ լավ է։ Արագ բրծանք։ Հիմա արդեն 26 ունենք, հիմա նայեք իշքան 8 կա կարող տանենք։ Մի հատ զուկան հաստատ արդեն կարող տանենք։ Давайте փորձենք զուկանը, որ չի կարող տանել։ Իսկ հիմա կկանամ։ Давайте։ Ահա, գնաց։ Դաժե երկու հատ զուկան իսկ այս թվում է։ Օրինակ իշքան զուկան վերցեց արա անամոտը։ Արագ ինձ տա մեջը։ Չէ, պեչի, ոչ վիդեոմ։ Գնաց, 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 գնաց։ Էսի շկա, յաո, էս 200 բանա տալիս։ Էսի շատ էներգիա տալիս, էտի լավ է, ուրեմն արեք երկու հատ վեկալենք։ 1-1 օրը էս ինչ է, օրը օրը սարև։ Так, փորձենք այսենց անենք։ Ահա, միաձուկ։ Այն ինչի միաձուկան, երկու հատը չենք կատանենք աչքիս։ Լավ, ուրեմն արեք մի քիչ նրանից տանենք, մի քիչ է զուկան։ Եվ 420 արդեն էներգիա ունենք, արեք գիրեկաց սրանից, միաձ սրանից։ Давайте, а, че, զուկանը մի հատ իջացնենք։ Всё, այնի մեզ օգնում, այնի մեզ օգնում, մեզ էլ է հարում։ Так, 700 ունենք, արեք մի քիչ էլ ուժեղանանք եւ արդեն կկարանանք վայտե մտնենք մյուս level եւ փորձենք նայենք ընդենք ինչ կարող ենք բաբշե։ Նայեք Ժորժ ջան, արդեն ավելի բաներ կաչոկ դարձան, նայեք ձեռներիս էլ է։ Լրիվ արդեն համարյա Շվարցնեգեր են, գնաց, 3 հատ արդեն կարամ քաշեմ։ Այո, 3 հատ, դաժե 4 հատ ինձ թվում է։ Հələ գնաց։ Ջը, միանգամից 600 բան էներգիա։ Հիմա կարանք դաժե մի 4 հատ, давайте փորձենք։ 1, 2, 3, 4, 5. 5 հատն է քաշեցինք, դզեց, արա։ Դզեց, պրոստը զուկանի բան են։ Լայք, լսեն, արա, իշքան զուկան վեկալ։ Արա, էլ նստած, ուռուդը։ 1700 էներգիա, ինձ թվում է արդեն հերիկա, այս անգամն է տանենք, ու ինձ թվում է հերիկա արդեն կարանք մյուս level ընցնենք, ու ինձ հետա կշկիա նորմալ բան մեզ կտան, չոտը զուկան չեմ ուզում քաշեմ։ Սովորը նատուրի, արա, այս իշքան զուկան այսի քաշե։ Լայք, լսեն, արա, մենք էլ շուտով տենց կլենք, գիտեք, չէ։ Մենք էլ միսերանոյում տենց ուժեղ կլենք։ Так, գնաց, давайте приседания, приседания. Արագ ձևի հիմա ավակում ենք բանը։ Ամեն մի հատ приседания, Ժորժ ջան, փաստորեն մի հատ շտանգա է, եւ մենք 50 շտանգա է պետք, մենք որ մենք մյուս ելնենք, արդեն 46, 47, 48, 49, 50։ Всё. Արեք միջը վերջանենք, լավ դե, 50-ն անցանք, կարող որ հիմա մենք կարանք մյուս փուլ մտնենք եւ արդեն ուրիշ բաներ հարենք ու ավելի ուժեղանանք, այդտեղ արդեն ավելի մեծ շտանգ եկա։ Так, դզեց։ Մենք դառնանք վապշտենք, դա արդեն նայեք, արդեն լրիվ սուպերմեն ենք դարել, նայեք մեր ցելասնաժենյան։ Հիշում եք, վիդեոյի սկզբում ինչ ձևի ենք։ Վիդեոյի սկզբում վապշը հայտարակություններ։ Так, давайте քաշում ենք էսի։ Գնաց, արի ասեմ։ Всё, հեշտ ու հանգիստ քաշեցինք։ Պաշոլնաֆիկ։ Всё, հիմա մտնում ենք բան։ Նես եւ ստեղ ուրիշ բաներ կան քաշենք, էսի ի՞նչ օրինակ։ Էսի ի՞նչ օրինակ։ Ինչ պետք անենք։ Ա, ца, օլո։ Դեսի էշտա քաշել։ Գնաց, էսի քաշում ենք, էսի շքան էներգիա կտա, ես ուզում շատ։ Քանի որ մյուս փուլում ենք։ Օ՜, դզեց, դզեց։ Դեսի էշտա է շարիկը բանը կլորա։ Լայք լովա պարում որ էսը։ Իսկ էսի ի՞նչ է, հիմա օ՜, շտանգա։ Գիրա, արա, գիրա են քաշում։ Օ՜, չէ։ Մի հատ գիրա։ Մի հատ գիրա, լոր մի հատ գիրա կան քաշենք նորմալ, բայց էլի լավ, նայեք շքան էներգիա կտա։ Ջելապ։ Ես ու էսի 400 հատ տալիս, դզեց։ Հիմա արա գետանք շտանգեկը ստեղին տեղա։ Լայքը ստե ինչ պիտոմեծա։ Ստեղ ուրիշ նորմալ պիտոմեծա, թե էլի զուկան մուկանա։ Գնաց։ Ա, չէ, ստե նորմալ է։ Ստե նորմալ է, այն առաջինն էր աչքիս տենց մի քիչ գժոտ։ Всё, էսի շեյքեր ունենք, արդեն մեր մոտ շեյքեր կլինի։ Սկայֆում։ Так, ու մեկ էլ սրանից։ Օքեյ։ Հիմա մեր կողմը կողքը կլինի։ Այո, վեվ զուկանի դբաները։ Իսկ վարը Շեյքեր չգիտեմ ուր տեղա, բայց так, ես ինչա, ես չեմ հիշում։ Ահա, всё, հիշեցի, լավ, ես մեզ պեջ։ Օքեյ, գնացինք Ժորժ ջան եւ էլի մի հատ էլ հրենք, սրանից ու հետանք շտանգա ձգելու, նայենք ինչ ձևի կուժանանք։ Եվ իբբշե մեզ ինչ կանա պետք, որ այն մյուս փուլը արդեն աշտան կոսկի։ Որ այս պրոտեինի բանը պետքա քաշենք, սպրոտեինի բանը քաշելու համար հետաքրքիր իշքան ուժա պետք, որ կարանանք անենք։ Հստակ չի գրում, հա, աչքիս։ Լավ, արեք արագ վազենք, հետանք բան անենք։ Մհմ, մի քիչ տանգա հրենք, շտանգա հանենք, գնաց ուրանը։ Օպա, ռասի 2, ռասի 2, ռասի 2, ռասի 2, գնաց։ Всё, 60 արեցինք, չոթը քիչ է, բայց։ Օրինակ, էսի ինչ կան, էսի թեթև է, հա, էսի կարող եք մի քանի մատ։
Այս է շատ թեթև, այսի կանք միլիոնատ վերցնենք, դա այցենք, այսի մակսիմալ կինը, սանից շատ չեմ կաղ վեկալ եմ, լավ, ու միատ էլ սանից վեկալ ենք ու գնանք վինիշ, ոպ, վսո գնացինք, շատ ուժեղ ենք ժոգճան, որը չէ, աչկիս, մի կիչ կամ բանան ենք, այսենց, մի կիչ կիճացինք պրատեինի շեյքերները, հիմա նոր կանք քաշենք, վսո գնաց, չլեպ, այո, 1300 ունեցանք, Արեք մի հատ էլ տենց LZ-ի վեկալենք, 2-3 սրանից, 1-2-3 Եվ մի հատ էլ սրանից ու էլի հետանք էներգի ավակենք Եվ հետանք ավելի ուժեղ անանք Գնաց Սյո, հասանք շտանգի տակ գնաց, հիմա էլի շտանգվատ ենք անում Օպլա դավայցի Հավածուն հինգ արդեն, 66 ուժ ունենք, 68, 69, թե աշվենք եսի կիլո այը, 70 կիլո արդեն կաղանք հանենք, ոսկ 72, 73, 73, վսո, 73 արդեն ուրվին ենք, նայք ինչ ձևի չաղացանք, արդեն խիչ-կիչ մեծանում ենք, ջոգում ենք, դարժը բոյվանում ենք, մի կիչ ուշադրություն դարձնեք, դարժը կիչ են բոյվացել ենք, տակ, ես ինչ այսի կանք, ես կոմենք կոմտանենք, չէ, եսի պետ չէ չպանանել, լետանք լայնք ես ով այս չաղոն, նայք լինչ բոբոն, որո, որա, որա, ստեղ էլ բանկա, Ահա, հետաքրքիր է, դավայցե վեկալենք Ստեղ էսի միջ պասկալ կայվ այտե, ա, չեմադան Ես այս չեմադանը տանենք, նայնք ինչ կանք անենք Ահա, գնաց, ես չեմադան ֆինիշ տանենք, նայնք ինչ կանք կտա Արի ասեմ Օպլա Յա Եսի պրոստ հավայ տարանք, այնց դեբրիտ է ենդ, լավ Ումն հանենք վրիցս Տակ, հիմա արդեն կանք 2-4 գիրայինց թումա, իմ կարծիքով 2-4 կանք, 1-2 Գնաց, օրով, ով, սյո, ուժով ենք, արդեն 2-4 գիրա կանք տանենք, առաջ միատ զուկանսկի չենք կա, իմ արդեն 2-4 գիրա ենք տալիս, տանում, տակ, դավայց է 1000 էներգիա, գնաց չպ, վեիք նու բալոր, մենք նու բենք, ոն ջոգա, ժոջան, մենք նայք երոշ տեղնենք, հա, ոնց ջոգա, չեսի տեղը, չես, մենք վերջի տեղնենք, չէ, նախա վերջի, 18 նոց է կա տիաստեղ, ես 73 եմ, ստեղ 2500 նոց է կա նայք, ես իչ կան ախաղացի, տակ շկիրա, քանի որ ախաղացիր, 2500 լնի, պատկիացնում եք, Այդի ժեստյա պրոստը Տակ, արեք գնացինք Ես 2-4 գիրան է տանենք Եվ հետո նոր եշտանք ուժեղանանք Մի 100 դարնանք Վայտե կանգետանք մյուս պուլ ինձ թումը Եսա կփորձենք 100 դարնանք նայնք Ես կանանք ես պրատեինուվի բատոնչիկը Կաշենք ենքոն, որ մտնենք է ծակա Տակ, դավայց ետանք ստե Աղբերջան, դավայց առագ ետանք Վսո, գնաց Վսո, գնաց, խմած պետք է պահենք, հա, ոնց հիշում եմ, ահա, գնաց, մեկ իդա, ռսի դվա, շատ կնդալը, նայնք հենց պրացեսում մեծանում, հա, թե ոնց, թե պրսումա նորա մեծանում, հետ ես չեմ ջոգում իշկա մեծանում, պաբանը, պլավնի, թե մի անգամից, վսո, պրծավ, էներգիան պրծավ, ոո, չէ, աչկիս մի անգամից, հենց պրսում ես մի անգամից մեծանում, Նայք արդեն ինչ ձև ենք, ջմ, լրիվ կինգ կոնգնա, տակ, այկ փորձենք էսի հանենք, ստուց, տակ, եպ պետք անենք, գնաց, ըհը, լավ է, վսո, աղբերջան, հեշտ ու անգիստ, մենք մոնստր ենք, գնացինք մյուս լևել, մյուս, օրո, էսի չ, ռիսա, արա, էյ, ռիսա ասում եմ, սուշի Մենք էլ արեք վեկալենք մի քանի մատ Չէ, մեր համար շատ ծանդրա Մեր համար շատ ծանդրա, մի հատ է գոնը կարանք Չէ, մի հատն է չենք կարա, շատ ծանդրա Լեսի կարանք Դա գնաց, սոդա, ես էր սոդայ է Գնաց, չէ, եսի հեշտա Եսի հեշտա Օրո, ես ինչ, օրո Մյուս տևելը խալածիլնիկ Չէ, շատ ծանդրա, բայց մի կիչ, որ ծակը բացենք, չէ, կանանք, բայց լրտկան ուժեք չենք շողջան, որ հետանք մյուս պուլ, վրի, որ աստեղ ուտելի կալ լրիվ, ուտելիք վրի, պիրաշկի բան ման, արեք լ միատ պիտոմեցը փորձենք վեկալենք, ստեղ, ես կանաչը, չէ, մինչա տալիս ճիշտ նո ասեմ, տենց մոտավորս խաղ չեմ խաղացեկյանքում, 2500 պետք, չէ, շատ-շատը, Լավ, ու մնարեք շեյքերն է մի քանի մատ տանենք, նայնք իշկան էներգիա տալիս, լնայք 3200 վրին տալիս է շատ-շատը, մալածեց, տակ 2-4 արդեն, 2-4 կանք կաշենք ինձ թումա, հա 2-4 շեյք ասում է, սոդա կանք կաշենք, էտի շատ-շատ լավա, գնաց, ես 2 սոդայի համար մեզ ինչ են տալիս, աղբերջան, դավայց է, բարաբան է դրոպ, 1000 ամեն մեկը 1000 էտի շատ լավա, հիմա արեք ետանք միատ են ֆենի ֆրսնենք նայնք ինչ է տալու, 2500 ֆրսնելի համար ուզում, Չեմ ասկան մինչ ես, զուկ անդուղթը մինչ էի մի վերես Տակ, գնաց Վրստում ենք, վսյո, վրի, գոնե վրի վերևես էլնի, արա
натуре. Так, давайте. Фримвевис Трумматеча. Чирум, че фричка. Вайте бага ил камел есм скал хаскацем. Короче, Жоржан, антег ил калика баннер, ил наек ил антег. Ил размерин, падкиасме, кеси финиш хаснем ишкан кта энергия. Ил мят, давайте. Наек инш меца. Наек инш меца. Ил канк миллиарда тимат цемвастенк, давайте, па приколи, ам те уже генк. И парте уже генк. А че, че ме кара цемвастем. Энкан, энкан меца, о, Жоржан, да чем кара цемвастем. Савак срти. Зато санец кам, давайте, рекат. На экшкан цевал, сак капанинс. Ладно, Жоржан, если арте мюс серия, мюс серия, мы тут узмек вон мюс пулем тенки, в шанакем. Хам, строгмена, качок, симулятор качока, вот танк айнтеране, на экшкан замок, мы тенк на экшкан линч кан каренг. Я вел линч карелу, инч зеви уже гандалонки, инч зеви метаналонки, с тумай так шикельни. И шумек вон видео, если кузмес вообще хадрик дрише, ах, пержан, хима арте качок и не манем, гоне более мини. Мюс серия, но им арте вообще хинг метра от скаленк, санс не ман. Это мяткан, ты сак с кизбом видео, я не гадзиля яра. Ан пойман тенс канк, я крош тирош маскальни это шат лайк донек. Ев башен уж таки вот, ангат че бастон. Кармикочак дарцек мохрагунь. Пока-пока, мерси дитумямар.